Ամեն ինչ ինչպես պրոֆեսիոնալ խաղի ժամանակ՝ թիմեր, մրցավար, օգնականներ, երկրպագուներ, վիճակի նետում եւ սուլիչ։ Ձմեռային արձակուրդներից մեկ օր Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստներն ու ներառական խնդիրներ ունեցող երեխաներն անցկացրին միասին։ Ֆուտբոլային հանդիպումը նախաձեռնել էին ֆուտբոլի ֆեդերացիան եւ People Eco Startup-ը։ Մեզ համար սա տոն է, որ կարողանում ենք այնպես անել, որ երեխաները թեկուզ 10 րոպե, 20 րոպե ուրախանան, կտրվեն այդ աշխարհից։ Եվ մենք նույնպես, մեզ համար շատ կարևոր է, որ այդ կարծաթիպը կոտրենք այս, կարելի ասել, այս աշխարհում, որովհետև բոլորս հավասար ենք իմ կարծիքով այս աշխարհում, պետք է ամեն ինչ անել, որպեսզի նրանք նույնպես կարողանան գոլեր խփել։ Նոր մի հատ երեխա մոտիկացավ ինձ, ասում է 400 գոլ եմ խփել, ասում եմ ես այդքան գոլ չեմ խփել, դու ինչպես ես խփել։ Երեխաները բաժանվել էին երկու թիմի՝ People-ser եւ People-kyang։ Յուրաքանչյուր թիմում կային ազգային հավաքականի 2-3 խաղացողներ, որոնք ավելի շատ օգնում էին երեխաներին տեղաշարժվել ու ճիշտ վարվել գնդակի հետ։ Ձեզ հայտարարենք, ձեզ հայտնենք, որ շատ են ուրախացել իրականում նայելով նրանց հայացքերին, արդեն անոնով ռո բարի խաղա դա ոգևորում է իրականում։ Ինչքան շատ կազմակերպի նման միջոցառումներ, այնքան որ մարդկանց մոտ ավելի շատ ժպիտներ, ուրախություն կլինի։ Տիգրան Բարսեղյանից եւ Ռոբերտ Արզումանյանից բացի խաղին մասնակցում էին Արտա Գեդիգարյանը, Ռումյան Հովսեփյանը եւ Արտուր Քարտաշյանը։ Ֆուտբոլիստները փաստում են, էմոցիոնալ ապրումներն ավելի հաճելի են, ինչ ստադիոնում պաշտոնական հանդիպումների ժամանակ։ Երկու թիմերի սպիտակ մարզահագուստներն էլ խոսում էին հավասարության եւ խաղաղության մասին։ Դրանք այս հանդիպման երկու գլխավոր խորհուրդներն էին։ Գրիգոր Ավետիսյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։